Հայ օլիմպիական չեմպիոններ։ Հայ օլիմպիական չեմպիոններ, այո։ Ոչ պակաս NBA։ Ոչ պակաս NBA։ Սկսեցինք։ Բոլոր հայերից նա առաջինը նվաճեց օլիմպիական խաղերի, ոչ Հրանտ Շահինյան։ Բացի 1980 թվականի օլիմպիական չեմպիոն հռչակվելուց այդ ծանրորդը համաշխարհային 43 ռեկորդի հեղինակ։ Ճիշտ է, հզոր ուժի եւ արտաքին տեսքի համար նա Կարեն Գիլոյանի կողմից ստացավ ճերմակ։ Ճիշտ է։ Հունարամական ոճի այդ ըմբիշն անկախ Հայաստանի պատմության մեջ առաջինը նվաճեց օլիմպիական չեմպիոնի կոչումը։ Արմեն Նազարյան։ Այ հիմա ճիշտ է, 1992 թվականին Բարսելոնայում նա բոլորից դիպուկ կրակեց եւ օլիմպիական ոսկի նվաճեց ԱՊՀ թիմի կազմում։ Հրաչյա Պետիկյան։ 1956-ին Մելբուրնում եւ 1964-ին Տոկիոյում նա հավասարը չուներ, այժմ արդեն գոյություն չունեցող հնգամարտում։ Ոչ, Իգոր Նովիկով։ Նա միակ հայ բռնցքամարտիկն է, որը կրում է օլիմպիական չեմպիոնի կոչումը։ Անցանք։ Վլադիմիր Ենգիբարյան, մարմնամարզության օղակների վրա կատարած լեգենդար վարժությունը։ Ալբերտ Ազարյան ճիշտ է, հունարոմեական ոճի այդ ըմբիշտ օլիմպիական չեմպիոն դարձավ 1988-ին Սեուլում, իսկ 2012-ին Լոնդոնում որպես մարզիչ իր որդուն բերեց արծաթե մեդալի։ Արմեն Նազարյան։ Ոչ, Լևոն Ջուլֆալակյան եւ վերջին 10-րդ հարցը, նա առաջին ու առայժմ միակ կին օլիմպիական չեմպիոնն է, որը ԽՍՀՄ հավաքականի կազմում ներկայացրել է Հայաստանը։ Անցանք։ Ֆաինա Մելնիկն է ճիշտ պատասխանը եւ Արտուշ Հարությունյանը մեզ տվեց 4 ճիշտ պատասխան։